Երեխա ունենալու եւ մանկան ճիչը լսելու բերկրանքը տրված է աշխարի բոլոր մայրերին։ Կնոջ համար առավել հրաշք բան գոյություն չունի, քան մայրանալը, որ տարիքում է լինի։ Մանկան լույս աշխարհ գալու նակամայից նույնքան խանդավառությամբ սպասում են նաև այն բժիշկները, ում երկարատև ջանքերի բուժման հետևողականության արդյունքում մի նոր կյանք է արարվում։ Սակայն ցավոք ոչ բոլոր ամուսնական զույգերին է բախտ վիճակվում ծնող դառնալ, քանի որ աշխարհում անպտղության ցուցանիշը շարունակում է մնալ բարձր։ Հայաստանում վերջին տվյալներով անպտղությունը հասնում է 15%-ի։ Այսօր բավական մեծ է բժիշկ գինեկոլոգների դերը անպտղության հաղթահարման, վերարտադրողական ֆունկցիայի գրագետ վերահսկման, ուղեկցող խնդիրների կանխարգելման և բուժման հարցում։ Մասնագիտական բարձր պատրաստվածության, հոգատարության և հետևողականության արդյունքում այսօրվա զրուցակցի շնորհիվ բազմաթիվ կանայք հաղթահարել են անպտղության խնդիրը։ Ինչ արդի մեթոդներ են կիրառվում անպտղության դեմ բուժման գործում, կիմանանք վարկյաններանց։ Այժմ գտնվում եմ Phoenix Med բժշկական կենտրոնում և շուտով կզրուցեմ գինեկոլոգ հոմեոպաթ Լիլիթ Հակոբյանի հետ։ Ես Լիլիթ Խաչիկի Հակոբյանն եմ, գինեկոլոգ հոմեոպաթ, բժշկական գիտությունների թեկնածու։ Աշխատանքային առումով հաճախ ինձ համարում եմ նաև անպտուղ զույգերով ավելի նեղ մասնագիտացված և ինչով սպեցիֆիկ իմ աշխատանքը, որ համադրում եմ օֆիցիալ բժշկությունը և հոմեոպաթիան։ Կարծում եմ, որ ցանկացած դեպքում ոչ միայն անպտղության, մեր բժշկության ուղղվածությունը պետք է լինի մարդը, առավել ևս հիվանդ մարդը։ Ուստի այստեղ երբեք չեմ տարաբաժանում դպրոցական բժշկություն, թե ավանդական բժշկություն այս տերմինները։ Հաճախ հիմա մեր կյանքում մեզ շատ օգնում է անգամ հասարակ, սննդաբանական, վիտամինոթերապիա, դեֆիցիտները լրացնելու, ճիշտ ապրելակերպի կուլտուրան ներմուծելու ընտությունները, որոնք երբեմն լինում են, եթե ոչ կեսը, գոնե 1/3-ը մեր գործի։ Ինձ համար առավել պարտավորեցնող և ուրախալի է, որ մեր հաղորդումը ապրիլ 7-ին շնչով է գնում, որովհետև ինձ թույլ կտամ ասել, որ սա համարում եմ մի փոքր նաև անձնական տոն ինձ համար, մի կողմ թողնելով մնացած կանացի տոները, առանձին ինչ-որ շնորհակալության տոներ, ինձ համար ապրիլի 7-ը հայեցի, հայ կնոջ, մասնավորապես իմ սիրելի լուսահոգի տատու տոնն է, կարելի ասել, քանի որ ինքը հայրս իր 10-րդ զավակն էր, տատս հերոսուհի մայր էր, այդպիսի կար այդպիսի մշակույթ Սովետ Միության ժամանակ, երբ 10 զավակ ծնող մայրը դառնում էր հերոսուհի։ Ուստի իմ համար հիմա արդեն 4 զավակ ունեցողներն էլ հերոսներ են, ինչպես կտեսնենք նաև մեր հաղորդման շրջանակներում մեր սիրելի Նանան, և կարծում յուրաքանչյուր հայկին գոնե 3-4 երեխա պետք է լույս աշխարհ բերի։ Նանա Մկրտչյան, Լիլիթ Հակոբյանին ճանաչում եմ 20 տարի, եթե ոչ ավել, մի փոքր ավել 20 տարուց, առաջին բալիկի սղիությունից սկսած վարել է բժշկուհին, առաջին հերթին լավ մարդ, որ շատ շնորհակալ եմ, ինձ թվում է բժշկ լինելուց, լավ բժշկ լինելուց առաջ, նախ եւ առաջ ամենակարևորն է լինել լավ մարդ, լավ հոգեբան։ Բժշկու հետ խոսելուց արդեն իսկ հավատում ես, որ ամեն ինչ լավ է լինելու, շատ բարդություններով հղիություն եմ տարել իր հետևանքներով, անգամ այնպիսի եզրակացություն կար բժշկի, որ կարող էլ բալիկ չունենամ, մեկ աղջիկ ունենամ ու վերջ, ինձ ասում էին, որ ոչինչ, կարևոր է, մի բալիկը ունես, բայց բժշկուհու շնորհիվ ունեմ 4 բալիկ, 4-րդ բալիկես 6 ամսական դեռ չկա, և իր ծնվելուց առաջ էլ ունեցել եմ բազմաթիվ խնդիրներ, կորցրել եմ բալիկ 2 անգամ այս տարիների ընթացքում, բժշկուհին ինքն է բուժել, ինքն է վարել այս ընթացքը և հղիությունը, և այդ հիվանդությունները ինքն է բուժել, և մեծ հույսը, որ նախ հավատացել եմ իմ բժշկուհուն, որ կարողանալու է բուժել, և Աստծո կամքով մայրացել եմ 4-րդ անգամ, և բոլոր մայրերին խորհուրդ եմ տալիս չհանձնվել երբեք և հավատալ, որ լավ է լինելու, և եթե սրտանց ուզում են, հաստատ կունենան բալիկ և կբժշկվեն, ու Լիլիթ Հակոբյանի շնորհիվ, ճիշտ է։ Ինձ համար նաև հոմեոպաթիան լայն հնարավորություններ ստեղծեց վերջին 10-12 տարիներին, որ ես կարողացա նաև ուղղորդել այս բալիկներին իրենց նորածնային շրջանում, նաև հետո,
որտեվ հոմեոպաթիան օրգանիզմի հետ աշխատելու մեծագույն դաշտ է բացում։ Եվ արդեն տարիների փորձից կարող եմ ասել, որ ամեն բալիկի հաջողություն, ինչ որտեղ համարում եմ նաև իմը, իրենց մամաներին ես բուժել եմ, անդրադարձել եմ ղյության ժամանակ, հիմա արդեն իրենց հարցերին կամ իրենց դստրիկներին եմ կարողանում օգնել։ Այսինքն փորձի առումով երջանիկ եմ, որ ունեմ այդ վստահության շրջանակը, որ մարդիկ ինձ դիմում են արդեն երկրորդ սերունդ։ Արդի մոտեցումները ինձ համար կարծես թե արդիական իհարկե համարում ընդունում եմ նույնը էկոն, արտամարնական բեղնավորման այս տեխնոլոգիաները, բայց եւ շարունակում եմ շատ-շատ վստահել ու մնալ հին պարացելսի հանեմանի 200-ամյա բժշկության արմատին կարճած, քանի որ սա շատ-շատ բնության օրենքներին է մոտ եւ օրգանիզմի մակարդակով աշխատող բժշկություն է, ոչ թե կոնկրետ ծվաբջիջ կամ սպերմատազոիդ, այլ գենետիկ առումով մարդուն օգնելու, մարդուն առողջացնելու, ուստի մեր համար շատ կարևոր է նաեւ հոմեոպաթիայի օգնությամբ քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդկանց կյանքի որակի բարելավումը, որովհետեւ բժշկությունը հաճախ այդպիսի միտք էլ կա, օգնում է, որպեսզի մարդը չմահանա, եւ կողքից արդեն մնացած մեթոդներով, ինտեգրատիվ բժշկության մոդելով մենք կարողանում ենք օգնել, որպեսզի մարդը ունենա որակյալ կյանք, բարձրացնել մարդու կյանքի որակը։ Հոմեոպաթիկ բժշկությունը դարձավ իմ աշխատանքի անբաժանելի մի մասը, հա, ինչպես ասում ենք, մի թևով թռչել չի լինի, իմ պարագայում էլ մենակ օֆիցիալ բժշկությամբ ես չեմ կարողանում առաջ գնալ, որովհետև բացահայտել եմ ինձ համար այդ հրաշալի աշխարհը հոմեոպաթիայի, որտեղ մենք ամենափոքրի գանգատից սկսած մինչև գենետիկ շեղումները, որոնք կարող են լինել մարդու մոտ, հնարավորություն ունենք օգնելու եւ բարելավելու։ Այդ առումով ինչն է ինձ փորձս արդեն կա եւ կարող եմ վստահ ասել, վիժումներ, վաղաժամ ծննդաբերություններ, անգամ էկոներ, որոնք ապարդյուն են անցել հոմեոպաթիկ բուժումից հետո, մենք ունենում ենք էկոն արդյունավետ, մենք ունենում ենք կին, որը կարողանում է մինչև վերջացնել իր հղիությունը, դե իհարկե էլ չեմ ասում առաջնային անպտղությունների դեպքում, երբ զուգակցում եմ, անպայման զուգակցում եմ, իմ պարագայում սա արդեն անբաժանելի մասն է։ Հաճախ երբ մենք խոսում ենք, ես ասում եմ, որ ես ինտեգրատիվ բժշկության հետևորդ եմ, ինձ համար արդեն գոյություն ունի մի հրաշալի աշխարհ, դա մարդու աշխարհն է, մարդու բազմաշերտ աշխարհը, որտեղ մարդու էմոցիաներն են, մարդու հոգին է, մարդու անցյալից եկած ախնիներից բերված իր գենետիկ նյութի ինֆորմացիան է եւ ի վերջո արդեն ինքը իր խնդիրներով ֆիզիկական աշխարհում։ Հիմա ինձ մոտ դիմող ցանկացած անպտղության հետ կապված մարդ գալիս է իմանալով, որ ես տարբեր եմ մյուսներից։ Այսինքն իրենք ես էլ եմ հաճախ, երբ գալիս են իրենք հուսահատ, ինչ կարող ենք անել, ես ասում եմ, սա դեռևս դուք չեք փորձել, եկեք թողնենք հետևում ինչ անցել ենք ու փորձենք այս մեթոդով։ Այս դաշտը նոր է բացվելու մեզ համար ու երբեմն կարող է դա տևել ամիս, երբեմն կարող է տևել տարի, երբեմն կարող է ես ինքս էլ ուղղորդեմ հիստերոսկոպիայի կամ էկոյի, ամեն ճակատագիր տարբեր է, ամեն զույգ տարբեր է։ Դիմելույության առումով կարող եմ ասել ուրախությամբ, որ կա այդ գիտակցությունը զույգերի մեջ, մարդիկ գալիս են, հետազոտվում են, եթե պլանավորում են ամուսնություն, իրենք բավականին կրթված են այդ առումով եւ լուրջ են վերաբերվում իրենց զուգընկերոջը, իրենց ապագա ընտանիքին եւ հետազոտվում են։ Անպայման սեռավարակների առումով լինում են ավելի տեղեկացված, ավելի զգուշ, ավելի զգոն։ Շատ կարևոր է նաև գիտակցությունը, որ հղիությունը դա վիճակ է եւ փառք Աստծո մեր հասարակության մեջ այդ վիճակը սրբացվում է, ինչին ես էլ եմ լիարժեք կողմ, որ հղիկինը ինքը իրենով այդ ընտանիքի ուշադրության կենտրոնում պետք է լինի, հավասարագործ է սրբության սրբոցի եւ այստեղ շատ կարևոր է, որ մենք հաշվի առնենք, երբեմն միայն սնունդը բավարար չէ եւ երբեք չխորշեք, երբեք չնեղվեք վիտամինային պրեպարատների կիրառումից, կան հաստատված աշխատանքներ, ապացուցված աշխատանքներ, որ անգամ հղիությունը պլանավորելուց առաջ կոնկրետ ֆոլատ թթվի, վիտամին D-ի վերաբերյալ պետք է լինեն տեղեկացված, զգոն եւ անպայման օգտվեն այդ արսենալից, որը առաջարկում է ժամանակակից բժշկությունը։ Այսինքն ոչ թե մենակ հոմեոպաթորեն կամ ոչ մենակ հույսը դնելով սննդի վրա, կինը պետք է նաև հետևի, ստանա իր անալիզները, ըստ այդ անալիզների արդյունքի
իր երկար դեֆիցիտային վիճակը, կալցիումի քանակը եւ այլն հստակ պետք է սա նորմավորել, անպայման հետեւել վահանաձև կեղծի առողջությանը, որը շատ կարեւոր է պտղի զարգացման համար, եւ իհարկե հոգեբանական օգնությունը, որը ուզում եմ, եթե կարիքը ունենան, մարդիկ վստահորեն դիմել, որ հաճախ լինում է հետ ծննդյան դեպրեսիա, հղիության դեպրեսիա, երբեմն հոգեկան խնդիրներով մարդիկ ավելի է սրվում իրենց այս վիճակը, նույնպես հոմեոպաթիայի շրջանակներում մենք իրենց կարող ենք տրամադրել առանձին եւ հաճախ շատ արդյունավետ օգնություն։ Անպտղությունը ինքնին արդեն կա այդ ախտորոշումը, եթե զույգը ունի ազատ հարաբերություններ եւ չկա հղիություն երկու տարվա ընթացքում, արդեն սա ահազանգ է, որպիսի հետազոտվեն։ Երկրորդային անպտղության պարագայում կինը առաջնեկին ունենալուց հետո չի կարողանում ունենալ երկրորդ բալիկին, սա արդեն երկրորդային անպտղության ախտորոշում է, որը նույնպես վարում ենք առանձին ձևով։ Երբեմն ցավոք սրտի անհամատեղելություններն են հիմա շատանում պրակտիկայում, ես սա կապում նաև աուտոիմուն հիվանդությունների, մեր իմունիտետի վատ վիճակի հետ ունենում ենք ցավոք սրտի նաև անհամատեղելիություններ, եւ իմ հորդորը, քանի ունենք այս լսարանը, շատ-շատ կարեւոր է, որ անպտղությունը դիտարկվի որպես զույգի խնդիր եւ մեր տղամարդիկ չզլանան հասարակ պրիմիտիվ անալիզը հանձնելուց։ Այդ շատ կարևորում եմ, հոմեոպաթիկ օգնության դիմելուց առավել եւս էլի շատ կարևոր է զույգի ներկայությունը եւ կոնկրետ աշխատանքը զույգի հետ։ Պետք է հայ ընտանիքներում երեխաներ ծնվեն, անպայման պետք է ծնվեն երեխաներ, եւ մենք պետք է այդ վերհառնող ընձյուղի գաղափարը ունենանք եւ միշտ հիշենք, որ մեր ազգը բացառիկ է եւ մենք պարտավոր ենք շարունակել այդ գենը։ Հետաքրքիր զրույցի համար շնորհակալ եմ գինեկոլոգ հոմեոպատ Լիլիթ Հակոբյանին։ Խորհրդատվության համար զանգահարել վերոնշյալ հեռախոսահամարով կամ այցելել Phoenix Med բժշկական կենտրոն։ Առողջ եղեք, կհանդիպենք։